ասեցեց ժողովուրդ թականին քի որ ուրեմ ժողովուրդ թական գորը գորը ու մեր վարչապետ 5000 գորի ախբերները կկրում են թուրքերի դեմ իսլամիստների դեմ ադրբեջանի դեմ քշեցրեք կրում են ես դավաճանը որ իրա ծրագիրը կազմել էր իրա ինքը իրա ծրագիրը իրա թմով լավ չեն կազմի իրան չեն իման որ մեր արուս տղեկը արուսներից են ծնվել ոչ թե իր վախկոտ շակա թուլիպես շակալից է ծնվել եթե մեր տղեկը կրվել է թուրքի չփախնելով մենք պարտավոր ենք մեր տղեկի պատգամը կատարելու չենք ետալու եթե ինքը չձերպակալես մենք ենք ձերպակալելու ավելի վատ երկրի բարձրագույն ամբիոնից ի վերջո պարլամենտական երկիր եմ, չէ՞։ Ազգային ժողովի մասնաշենքից տրիբունայից հնչել է ինքնախոստովանը։ Այո, մարդ ասել է, այո, կարող է կանգնեցնել պատերազմը, բայց նույն արդյունքն է ունենալու առանց զոհերի։ Այսինքն մարդը խոստովանում է, որ ինքը կարող է կանել գործողություն, որը չի արել, որի արդյունքը մենք բոլորս գիտենք։ Առաջին հերթին դա մեր հարազատներն են, մեր զավակներն են, հայրերը, եղբայրները, դա մարդկային զոհ է։ Առաջին հերթին, երկրորդը նոր տարածքները։ Ինքը այդ արտահայտությունը, որ արել է, ինքը մտածել է առաջինը տարածքներ, այսինքն այն մարդ, որ ամբողջ ժողովուրդ հասարակությունը մտածում է տարածքների մասին, նոր վերջում տեսակ հիշում է, որ դե իհարկե հա դե զոհերն էլ դե իհարկե չէին լինի էլի ոնց որ իմիջայլո զոհերն էլ դե չէին լինի պլյուս մինուս 50 այս պլյուս մինուս մի 5000 հա իր ոճի մինուս 5000 կլներ ընդամենը բայց մեկ է տարբերությունը ոչ մի բան չէ մեկ իր ասած ընդհանուր արմապիջը թողեք աշխատեն ինչ եք ուզում ինձանից ով էլ լիներ նախքին հին ապագա չգիտեմ մեկ արդյունքը նույնն է լինելու ի՞նչ եք ուզում ինձանից արդյունքը նույնն է մեկ ասես թե ես պատերազմ լինելու եմ Եսպես թե այնպես դա անխուսափելի էր, ընդամենը ես կարա ինձ անել, որ զոհ չլներ, դե զոհնել ոնց որ տեսանք, այդքան էլ ես իմ ինչ չեք զոհերի հանդեպ, դե զոհերն էլ կարա եւ չլիներ։ Ամբողջ ասածը հետա, ու այդ ասածը, այդ որ ասում է, դա նույն նախադասության շարունակությունն է, ինքը ինչ որ առաջ էր ասել, եթե բոլորս հիշում ենք, ասել էր, չէ՞, որ ես եթե կանգնեցնեի պատերազմը, իսկ ասեի դավաճան։ Այսինքն այդ նույն նախադասությունն է, ուղղակի կես-կես արել այն ժամանակ, այսինքն այն ժամանակ ասել է տարբերությունը որն է։ Ինքը ասել է, ես կարայի կանգնեցնեի պատերազմը, բայց չկանգնեցնի, որ չասեցին դավա, ոչ չասեն ինձ դավաճան։ Այսինքն ես ոնց կարելի ասել, կաստ է մարդ, որ իրան դավաճան չասելու համար ինքը պատրաստ չի, ասել գոնե երկու հոգու, հա, երկու հոգու, ասել եթե սիմանամ որ իմ թող ասեն դավաճան, բայց երկու հայ ասենք արական մարդ թող հայ 7000 20 որ նորա մտնում կյանք թող կենթանի մնա ապրի իր կյանք ես իմ կյանքը էլի գոնե ճիշտ է շատ ապրել եմ ընտանիք եմ կազմել այսինքն ինչ որ չասեն դավաճանը ջայնումի թե չեն ասում թող ամենավատա բարերով ինձ ասեն բայց ոչ թե իմ ասելու համար ու գնամ ասենք զոհաբերեմ ամբողջ բանակը կործանեմ ոչ երկիրը կործանեմ Երկրորդ ասեք ուրիշ ապացույցն ասեմ այդ մարդ այդ խաչը իմն է ես պիտի գրեմ պատերազմից հետո Ինքնել է զարմացած։ Չէ, այդ խաչը մենք պետք է, խաչը մենք պետք է ասենք, ոնց պիտի գրի։ Այդ իրա արդեն ասելիքը չի։ Ինք իր գործը, ինք իր գործը արդեն արել է, չէ։ Ես հա հասկանում եմ ինքը ինչ է, շատ բան այն ուզում ասել, որտեղ դիտի ամենասածը։ Այդ խաչը ոնց պիտի ինքը գրի, մենք պետք է որոշենք։ Արդյոք խաչա թե ինչ բան է։ Կարող է դե խաղության հլա։ Զոհերի մասով կարծես։ Չէ, հենց է դա։ Բացի 1 ներողությունից մարտի 1-ի հավաքին, եթե հիշում եք։ Միայն 1 ներողություն եւ 6 են զոհերը։ Հա, ես ամեն ինչ հիշում եմ, բայց այդտեղ մեր հավաքը ինչի համար է։ Մենք հավաքվել ենք ծնողներով, որ մենք մեր պահանջն ենք ներկայացնում, որ այդ պատերազմը, մենք պատերազմը եղել է կանխա մտածված, պայմանավորված եւ ինքը մեղավոր է այդ զոհերի մեջ։ Ինչ չի որ մենք հա, դուք իհարկե մեզի պատ։ Ինչ չի որ մենք նոր իմացան։ Ինչ չի որ մենք նոր իմացան դրա մասին։ Մենք բոլորն էլ հավասար։ Մենք էլի գիտենք, ուղղակի ինքնախոստովանանքը որ արեց։ Թե բանվորը, թե վարչապետը։ Այդ ինքնախոստովանանքը որ ինքը արեց, ինքը դրանով հիմք տվեց իրավական, որը մեր բաժնն է, որ տրվի դրան իրավական գնահատական, արժանվում։
Ըստ օրենքի ամեն ինչի, որտեղ ցանկացած հիմա մարդ, եթե ես ասեմ ես մարդ եմ սպանել, հիմա կգան կտալանավոր։ Այո, հիմա բաժնեց է, եթե այդ մարդը վիրավորել են։ Հա, վիրավորել են։